Vlastně ty çemozu. Բարիոր, այսօր առանց մռութը ջարդվելու։ Դենց չի, որ ես մեծ սիրով ուզել եմ անեմ այդ գործը։ Ուղղակի ձև չունեի հրաժարվելու։ Ու ընդհանրապես կյանքում բաներ կան, որ ուզես թե չուզես պիտի անես։ Այսքան ժամանակ է երախոմ, որ դու պահել ես իմ սարոյի տղենա։ Իմ թոռնա։ Բաց չթողնեք, սիրո թևեր հեռուստասերիալի եզրափակիչ սերիալները։